Սկզբունքներին դեմ չգնանք։ Մարդը պիտի ապրի իր սկզբունքներին հավատարիմ, պետությունը եւ ստեղծել ենք եւ ոչինչ չենք անելու դրա համար, դա ինքն իրան չի ստեղծվում։ Այն ամեն ինչ ստեղծվում է մեր ձեռքերով, ինչպիսին մենք կերտենք, այդպիսին էլ կդառնա։ Իսկ այդ ճիշտ քաղաքացին կերտվում է այսօր։ Դե սա տարբեր կերպ կարելի է մեկնաբանել այս ամենը, այն քաղաքացին, որ ճիշտ միջավայրում է, կարծում եմ այո, ստեղծվում է։ Գիտեք, պարզապես մարտահրավերները չափազանց շատ են, եւ եթե կրթվելը նկատի ունեք դպրոցը կամ որևէ ուսումնական հաստատություն, պիտի ասեմ, որ դա քիչ է, որովհետեւ նաեւ ընտանիքում է կրթվում քաղաքացին, իսկ ինչ արժեքներ ունեն ծնողները, ինչ արժեհամակարգ ունեն նրանք, ինչ դիրքորոշումներ ունեն, դրանով նաև պայմանավորված է, թե երեխան ինչ միջավայրում կմեծանա կամ քաղաքացին ինչ միջավայրում կմեծանա ու արդյոք իր համար ինքը պետությունը որպես արժեք իր համար նկատի կունենա, թե սեփական պարզապես երջանկությունը կամ կուշտ լինելը կհամարի արժեք։ Աշոտ Նավասարդյանը նաև կներես Նուշնյան, Աշոտ Նավասարդյանը նաև կյանքի զգալի հատվածը նվիրեց Արցախին 88 թվականից սկսած, որը այսօր օկուպացված է, այդ թվում նաև նրա անունը կրող դպրոցն է Բերձորում օկուպացված։ Արցախի ազատագրումը պետք է դառնա մեր ազգային նպատակներից մեկը, որպեսզի արժանի լինենք Աշոտ Նավասարդյանի թողած աղանդին։ Նախ եւ առաջ մենք բոլորս Նախ եւ առաջ մենք բոլորս պիտի պարզապես մեր անձնական զգացողություններում եւ մտքերում ազատ մարդ եւ ազատ պետության քաղաքացի լինելու գաղափարը պիտի կարողանանք նախ եւ առաջ մեր մեջ ունենալ ու հետո նաեւ իհարկե, որովհետեւ դա շատ թարմ վերք է եւ վստահաբար դա շատ շուտ չի փակվելու ու ես ուզում եմ հավատալ համենայն դեպս, որ մեր երեխաները, մեր սերունդները չեն մոռանալու դա եւ իրենց մտքերում նաեւ պիտի անպայման դա լինի այսպես անմար կրակի պես ոսկլտացող մի բան, որ անպայման, որովհետեւ այդպես մենք շատ հաճախ, շատ շուտով եւ շատ արագ տեմպերով ամեն ինչ կկորցնենք, որովհետեւ գուցե այդ տեսակ մտածողները կմտածեն, որ եթե իմ տունը դեռ ինձ է պատկանում, ուրեմն արդեն բավական է։ Եվ համարյա թե այդ հարցը ես մտածել էի, հնչեցրեց գործել։ Այդ դեպքում նաև Հայկ Նահապետի տեսլականը դեռ չի իրականացել, բայց արդեն մենք դարեր շարունակ ապրում ենք այս հողի վրա եւ այս տարածքում։ Կարծում եմ, որ մենք պարզապես պիտի մի քիչ ճիշտ
արժեքներ ներարկենք մեր երեխաների մեջ եւ իրանք պիտի լինեն փոխանցողը այն ամեն ինչի, ոչ թե կորցնող։ Իրանք անպայման պիտի իմանան, որ այն ամեն ինչ որ ունեն, իրենք դրա տերն են եւ չպիտի տան ուրիշի եւ չպիտի զիջեն ուրիշին։ Դրա համար այդ տեսակետից եթե նայենք, գուցե այո, մենք ունենք որոշակիորեն այն, ինչ ինքը երազել էր, ինչի մասին երազել էր, պարզապես մենք ոչինչ գնահատել չգիտենք։ Մենք չենք կարողանում որևէ ձև գնահատենք մեր ունեցվածքը եւ ունեցածը եւ ներուժի մասով, ոչ միայն հողի, ոչ միայն ձեռքբերումների, այլ մեր պոտենցիալը մենք չգնահատել չգիտենք։ Եվ նաև պատմականորեն եւ Աստծո կողմից տրված այս հրաշքը գնահատել չգիտենք։ Դրա համար երբ որ կսկսենք գնահատել, այդ դեպքում գուցե նաև կորուստներ չենք ունենա։ Շնորհակալություն։